Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի ձեռ ամբոցվեց Դովեղ սահմանապահ համայնքի ամենահայտնի սրբատեղին իրից մեկի՝ Սուրբ Սարգիս եկեղեցու գմբեթի խաչը։ Թավուտ անտառների եւ ձորակների մեջ կանգուն այս սրբատեղին 7-րդ դարի կառույց է։ Ըստ պահպանված արձանագրությունների վերանորոգվել է 16-ից 19-րդ դարերում։ Այն Տավուշեցիների սիրելի ուխտավայրերից է։ Անտեսելով դժվարամատչելի ճանապարհը Սուրբ Սարգսի կամ եկեղեցական մյուստոներին, հարևան համայնքներից էլ մարդիկ այստեղ են գալիս իրենց ուխտը նորոգելու։ Տավեղցիներն ասում են, որ խորհրդային տարիներին անգամ հարևան երկրներից են մարդիկ ընտանիքներով գիշերակացով ուխտի եկել Սուրբ Սարգիս, քանի որ նրանք էլ հավատացել են սրբավայրի զորությանը։ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի խոսքով Սուրբ Սարգիսը նոյեմբերյանի շրջանի ամենասիրելի սուրբն է, եւ հավանաբար հենց այս պատճառով է, որ Տավուշ աշխարհի Սուրբ Սարգսի անունը գրող ամենաշատ եկեղեցիներն ու վանքերը գտնվում են հենց նոյեմբերյանում։ Ամեն օր եւ հատկապես փորձության այս օրերին տիրոջը հուսալ է եւ հայացքը դեպի Տերն ուղղելն է մեզ առաջնորդելու դեպի փրկություն, ասաց նա։ Անչափ ոգևորիչ է տեսնել, թե ինչպես են դովեղցիներն ու նոյեմբերյանցիները իրենց ունեցած կարողությունները շատ թե քիչ ներդնում քարեղեն եկեղեցու կառուցման համար։ Շուրջ 500 տարի առաջ այստեղ բանուկ բնակատեղի է եղել, ինչպես լեռնային մեր մյուս համայնքները, Դովեղը նույնպես հետագայում է փոխել տեղակայումը։ Գյուղի անվան ծագման տարբեր բացատրություններ կան։ Մի վարկածով հնուց ի վեր բնակավայրի անունը Դովեղ է եղել, այսինքն դեպի վեր։ Սուրբ Սարգիս եկեղեցու բուժից զորության հետ կապելով էլ ասում են, որ Դովեղ նշանակել է դևերին հալածող դիվահարներին բուժող բնակատեղի։ Սուրբ Սարգիս եկեղեցին մոտ է հայ-ադրբեջանական սահմանին եւ իր բարձր դիրքից ասես հսկում է Տավուշ աշխարհը աներևույթ եւ տեսանելի թշնամուց։ Լիանա Չիչակյան, Լիդիա Մամթաշյան, եկեղեցական կյանք։